Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, հիմա դուք խանգարում եք ձեր ընդդիմադիր գործընկերոջը, պարոն Հակոբյան, դուք էլ, պարոն Հակոբյան, պարոն Հակոբյան, ուրեմն հարգելի գործընկերներ, լրեք բորոլորդ, մի վիրավորեք իրար, ու մի ճպցրեք ինձ, դուք էլ տեղից մի խոսեք հիմա, Տիկին Թովմասյան համեցեք, խոսեք Տիկին Թովմասյան. Հարգելի խորհրդան, սիրելի քաղաքացիներ, քննարկում ենք պետական բյուջեի նախագիծը 2022 թվականի, բայց մինչ այդ մասով առարկայական ելույթս, կուզենայի ևս մեկ անգամ ազգային ժողովի նախագահի և նախագահության ուշադրությունը հրավիրել ազգային ժողովի Դեմիրճյան մուտքի մոտ հավաքված գերիների ծնողների պահանջի վրա. Ես ուզում եմ արձանագրել, որ երկար ժամանակ հոսվում էր, որ քաղաքացին տերն է մեր երկրի, և հիմա տերերը եկել են և իրենց ծառաներից պահանջում են պատասխանատվություն և պարզաբանում։ Ես առաջարկում եմ, թե կուզ դրմփակ ֆորմատով, եթե կան ինչ-որ ազգային անվտանգության առնչվող հարցեր, հրավիրել ծնողներին և քննարկել ու պարզաբանել, թե ինչ է տեղի ունեցել, ինչ խոսակցություն է եղել, ինչ հիմքով և ինչ զարգացումներ կարող են հետևել այդ խոսակցությանը, որովհետև լրությունը դա լավագույն միջոցը չէ, և լրությամբ մենք ավելի ենք սրում առանց այդ էլ սրված իրավիճակը, և քաղաքացիներին բաժանել, հիմա էլ արդեն գերիների ծնողներին բաժանել իմ ու քոյի, մերոնք ձերոնքի, որոնց մի մասին ընդունում է նախ վարչապետը, մի մասը արդեն մերժված են, սա մեզ լավ տեղ չի տանելու։ Ես կարծում եմ, որ խորհրդանը այն հարթակն է, որտեղ պետք է բոլոր տեսակի իմուքոները վերանան և լինի համընդհանուր համերաշխության օրինակելի դրսևորում, և այդ քննարկումը պետք է ծավալել վարկյան առաջ։ Իսկ հիմա ելույթս, թեպետ իմ գործընկերները գլոբալ իմաստով բյուջեի նախագծի մասին բավականին հետաքրքիր իրենց դիտարկումները ներկայացրեցին, ես կներկայացնեմ մի քանի լոկալ խնդիրներ, որոնց առնչությամբ առաջարկություն էին ներկայացրել կառավարություն, սակայն բոլոր իմ առաջարկությունները մերժվել են։ Ես առաջարկել էի, որպեսի Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի Կիլիկիա թաղամասում գտնվող 14 մանկապարտեզը հրատապ հիմնանորոգվի կամ կառուցվի։ Այնտեղ մոտ 150 երեխա կա 0-6 տարեկան, որոնք որ հաշվառված են և գալիս են այդ մանկապարտեզ։ Մանկապարտեզը երրորդ կարգի վթարայինություն ունի։ Եվ ես ինքս եղել եմ այնտեղ, այդ պահին մոտավորապես 70 երեխա էր, և նրանք սարսափելի անմարդկային պայմաններում են ապրում։ Պատերի ճաքերը խիստ վտանգավոր են և ամեն պահի հնարավոր է մի դժբախտ պատահար տեղի ունենա։ Եվ ասել, որ սրա մասին տեղյակ չէինք կամ սա առաջնահերթ չէ, ուղղակի չգիտեմ կառավարությունը ինչ առաջնահերթություն է դիտարկում, որ այս իմ նախաձեռնությունը, առաջարկությունը մերժել է։ Ընդ որում ուզում եմ նկատել, որ նման նախաձեռնություն ես նաև ցուցաբերել եի և Երևանի քաղաքապետին, այդ թվում և ազգային ժողովի ամբիոնից առաջարկել էի այս հարցին վրա ուշադրություն դարձնել, սակայն քաղաքապետը որոշել է մի քանի այլ մանկապարտեզի հիմնանորոգման ծրագիր առաջ տանել, բայց ոչ 14 մանկապարտեզի։ Չեմ հասկանում խնդիրն ինչն է, բայց կրկին ահազանգում է, մոտ 70 երեխայի կյանքի անվտանգության խնդիր ունենք, և սա օր առաջ լուծման հարց է, և կարծում էի, որ գոնե պետբյուջեի նախագծի առաջարկություն անել, ելով կնպաստեմ այդ խնդրի կարգավորմանը, փաստորեն կառավարությունն էլ իր առաջնահերթությունները ինձ համար անհասկանալի ձևով է դասավորում, որովհետև պատասխանը կա, որ 500 մանկապարտեզի կառուցման հիմնանորոգման ծրագրային առաջնահերթությունների շրջանակում 2023-25-ին կդիտարկենք խնդիրը։ Եմ ինչև 2023-25 թվական գուցե այդ մանկապարտեզը փլված լինի, ով է պատասխանատվություն կրելու դրա համար։ Հաջորդ առաջարկությունս վերաբերում էր Վարդենիս համայնքի թիվ 3 Արևիկ մանկապարտեզին, որը կառուցվել է 80-ական թվականներին 8 գործող խմբակներով, իդեպ ես ինքս եղել եմ այնտեղ, հաճախել եմ, ես այնտեղի սաներից եմ եղել, բայց երկար տարիներ, մինչև 2010 թվականը ըստ էության շահագործվել է, և դրանից հետո չջերուցման ու ֆինանսական խնդիրների պատճառով
մինչ օրս չի շահագործվում մանկապարտեզը։ Տարիների ընթացքում շենքը մնացել է բացի թողի վիճակում, տանիքի և ջրհորդանների պատճառով անձրևա ջրերը լցվել են, շենք վնասել շենքի ներքին հարդարանքը հատակից մինչև առաստաղ, ինչն էլ նպաստել է առկա գույքի քայքայմանը։ Եվ ստացվում է, որ այսօր մենք ուղղակի կորցրել ենք այդ մանկապարտեզը։ Այն դեպքում, երբ մանկապարտեզի հարակից զարգացող թաղամասի և առաջիկա և նաև խոշորացված համայնքի վարչական տարածք դարձող ակունք վարչական շրջանի մի շարք բնակիչների երեխաներ չունեն հնարավորություն հաճախելու մանկապարտեզ, ուստի այս մանկապարտեզի շենքային պայմանների բարելավումը օրհասական էր։ Սակայն կառավարությունը կրկին նույն պատասխանն էին տվել, որ խնդիրը կքննարկի 2023-25 թվականներին։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ այսպես ապագայի վրա գցելը, ընդ որում ոչ տեսանելի ապագայի, քանի որ չկա որևէ խոստում, որ հենց տակ կներառվի, այլ ասում են, խնդիրը կքննարկենք այդ ժամանակ, ստացվում է, որ մոտ ապագայում այս հարցերը չեն էլ լուծվի։ Հաջորդ առաջարկությունը, որ ներկայացրել էի, դարձյալ Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի թիվ 1 մարզադպրոցի վերաբերվող էր, որտեղ երեխաներն անցկացնում են իրենց ֆուտբոլային մարզումները։ Այն քայքայված և անմխիթար վիճակում է։ Եվ խիստ անհրաժեշտ է վերանորոգել, կահավորել մարզադաշտը և հարակից վարչական շենքշինությունները։ Եվ ընդ որում այս ցրտի և անմարդկային պայմաններում երեխաները այսօր էլ մարզվում են և բավականին նախանձելի ցուցանիշներ են ցուցաբերել ֆուտբոլային ոլորտում, և մենք ուզում եմ հայտարել, որ մենք պարտ կունենք այդ երեխաներին, որովհետև երեխաները գտնվելով անմխիթար վիճակում մարզադպրոցում իրենց մարզումները իրականացնում են և ունեն արդյունքներ գոհացուցիչ, բայց պետությունը որևէ կերպ չի խրախուսում այդ երեխաներին և որևէ անգամ չի փորձ արվում այս մարզադպրոցը ներառել որևէ ծրագրում։ Դարձյալ ստացել եմ նույն պատասխանը, որ 2023-25 թվականների սահմաններում մենք 300 դպրոցների կառուցման հիմնանորոգման ծրագրային առաջնահերթությունների ժամանակ մենք կքննարկենք նաև այս խնդիրը։ Այսինքն դարձյալ երաշխիք չէ, որ 2023-25-ին այս խնդիրը կկարգավորվի։ Ես կարծում եմ, որ նման վերաբերմունքը հատկապես սահմանամերջ շրջանի բնակիչների նկատմամբ խիստ անհանգստացնող է։ Մեր հայրենիքը սկսվում է սահմաններից, և բնակեցված սահմանամերջ բնակավայրեր ունենալու հրամայականը բոլորիս համար պիտի լինի առաջնային։ Եվ այս վերաբերմունքով մենք ցույց ենք տալիս ուղղակի, որ Վարդենիսում, այո, պետք չէ, որ մարզադաշտը լինի նորոգված, մարզադաշտի վրա գոնե ձգտումներ լինեն նորոգման, գոնե մի անգամ հայտարարվի պաշտոնապես, որ X ժամանակահատվածում այս մարզադաշտը կնորոգվի, և երեխաներին իսկապես ապագա ցույց տանք, որովհետև ապագայի մասին խոսելով ապագան տեսանելի չի դառնում, ապագան շոշափելի երևում է, երբ որ մենք տեսնում ենք դրան ուղված քայլեր։ Իսկ քայլերը այն են, որ սահմանամերձ դարձած Վարդենիս համայնքը կամաց-կամաց մոռացվում է։ Ես նաև բարձրացնեցի ամբողջ Սևանի երկայնքով նորոգված ավտոճանապարհի մասին, երբ որ հասնում ենք Մարտունի, Մարտունուց հետո Վարդենիսը արդեն պետք է անցնել Քանդուքարապ ավտոճանապարհով, որովհետև այդ հատվածը փաստորեն ստացվում է, որ կառավարությունը չի դիտարկում առաջնահերթ լուծման խնդիր և չի լուծել նոյեմբերի 9-ից հետո սկսված ճգնաժամային իրավիճակում։ Այն դեպքում, երբ մենք հատկապես հիմա Վարդենիսցուն ապացուցելու խնդիր ունենք, որ դուք, հարգելի Վարդենիսցիներ, կարող եք ապրել և պարտավոր եք ապրել այնտեղ, որտեղ որ ծնվել եք, դա ձեր հայրենիքն է և պետությունը ձեր թիկունքին է։ Պետության թիկունքը որևէ քաղաքացի չի զգում, և դա ես ասեն արդեն նկարագրեցի փաստերով։ Իսկ ինչ վերաբերում է մշակութային հատվածին, ես առաջարկել էի նաև Վիկտոր Համբարձումյանի հայրական տունը վերածել տուն թանգարանի, ինչը եւս մերժվել է այն հիմնավորմամբ, որ Վիկտոր Համբարձումյանի տուն թանգարան բյուրականում կա։ Է, հնարավոր է բյուրականում կա, այո, և շատ լավ է, որ կա, բայց դա չի խանգարում, որ մենք եւս մեկ անգամ մեծարենք և մեր սերունդներին ցույց տանք, և նաև ቱրիզմի իմաստով Վարդենիսը մի փոքր աշխուժություն ունենա, երբ որ մենք կարող ողանանք պրոպագանդել, ու նաև չեմ կարծում, թե մեծ ծախսեր էին այդ տունը դարձնել տուն թանգարան, որտեղ ի դեպ Վիկտոր Համբարձումյանը շատ հաճախ է եղել ու շատ սիրով է եղել։ Շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։